zusammen in mehrere so große Jahre, kann sie mehr haben oder so, auch nicht ihr Gruß hoch. Ihr Amen ein, mehr hoch so groß sein, mal nicht. Mehr haben, was schon das ist, und wir sehen, was sie nicht passen wird. Hohe Menschen, die das Wort des Ohren, ihr Tod, du schlägst ja mein Anzahl, hat sie rot. Anzahl, du neist du, sagst du, wenn du vergesst, hast du das ja mein Gurt, das weiß ihr, und du sehst, dass ihr am Bezial, genaß, Amen. Also, das ist ihr Stress, macht das euch das, was ihr Tod zusammen ein Herz an uns ist. Das ist ja mein Kapasch, aber nur ihr Tod, das ist uns Ուսեի զարաշակական շնորհ սուրբ օգնի զորը գեղորմած եւ նա բար խավիդյանս ամեն Իշեշի եւ ձեր սարաքյան մաղարին ասոր Իշալի չի քարաշյան մաղարին ասոր Ոայ ձեր գավերանի որը ձեր գավնախյան Oh,
հաղթանասաների, որով օրությունը տան չափեր, և գրտությունը տան բավ, դու ստարատ մաղթասիրությանը թում նայած իժողութս քո, երի կաճարս այս տում, և առավ մեզ և ընդամոթակիցս մեր, առատապես օրություն քո երս գրտություն, զիգես, վայելեն հարդ իշխանություն և պալի, այդ և միշտ և ավիդյանը սավիդենի ծանվեր։ Եր թակավորյած վայդությունը զեցած, զեցած էր ծանությունը մեջ Thank you.
your body, all that you need to write down some things. Քեզ վայելի օրդություն Աստվածի Սիոն եւ քեզ տացի նաղոտ Երուսաղեմ։ Ընթերցվածքը Եսայի մարգարեությունից է։ Երկիայի որդի Եղիակիմը, որը հազարապետներ, գրագիր Սովնասը, որը հրովարտակներ էր գրում, Ասափի որդի Հովակը, որը ադենադպինն էր, հոցիկները պատրելով վերադարձան Եղիակիայի մոտ եւ նրան հաղորդեցին Ռաբսակի խոսքերը։ Երեկի արքյան լսելով այս խոսքերը պատրեց իր պատմությանը, քուրցակավ և մտավ տիրոջ տունը։ Այնուհետև Եղիակիմ հազարապետին, գրագիր Սովնասին և ծեր քահանաներին, որոնք քուրց էին հագել, ուղարկեց Ամոսի որդու Եսայի մարգարեի մոտ, որ ասեն նրան. «Այսպես է ասում Եղիակիմ. այսօր նեղության և նախատինքի, կշտամբանքի ու բարկության օր է. Մի օր, երբ ծննդկանի երկունքի ժամն է ասել, բայց նա չի կարողանում ծննդաբերել. Թող քո Տեր Աստվածը լսի Ռաբսակի խոսքերը, որին ուղարկեց իր Տերը, այսօր ստանի արքան, որպեսզի նա նախատի կենդանի Աստծուն. Նախատի այնպիսի խոսքերով, որոնք լսեց քո Տեր Աստվածը. Արդ, աղեցիր քո Տեր Աստծուն մնացածներիս համար. Եզեկիայի պաշտոնյաները ներկայացան Եսային, և Եսային ասաց նրանց. «Այս բանը կհաղորդեք ձեր տիրոջը. այսպես է ասում Տերը. չվախենաս այն խոսքերից, որ լսեցիր, և որոնցով նախատեցին ինձ ասորեստանի արքայի պատգամավորները. Ահա ես արքայի մեջ խռովության ոգի կսերմանեմ, լուր առնելով նա կվերադառնա իր աշխարհը, և ի երկրում սրի բաժին կդառնա»։ Ռաբսակը, իմանալով, որ ասորեստանի արքան հեռացել է Լաքիսից, քանի որ պաշարել էր Լոբնան, վերադարձավ և հասավ ասորեստանի արքայի մոտ, և երբ եթովպացիների թարակ արքան դուրս եկավ ծրան պաշտելու, նա հետ եկավ այնտեղից և պատգամավորներ հղեց Եղիակիայի մոտ, հայտնելով այսպես ասել Հրեաստանի Եղեկի արքային. «Թող քեզ չմոլորեսնի Աստված, որին դու ապավինել ես, ասելով, թե Երուսաղեմը չի մատնվի ասորեստանի արքայի ձեռքը, բայց միթե դու չես լսել, թե ասորեստանի թագավորն ինչ օրը գցեցին բոլոր երկրներին, ինչպես կործանեցին նրանց, իսկ ինչ է դու փրկվելու ես»։ Ընթերցված Պողոս Առաքյալի Թեսաղոնիկեցիներին ուղված նամակիցը։ Ուրեմն, եղբայրներ, աղաչում ենք ձեզ և որդորում Քրիստոս Հիսուսով, որ ինչպես սովորեցիք մեզ դուք, այնպես ընդհանաք և հաճելի լինեք Աստծուն, և այդպես էլ ընդհանում եք, որպեսզի ավելի ու ավելի առաջ գնաք նույն բանի մեջ, և գիտեք, թե ինչպիսի պատվիրաններ տվեցինք ձեզ Տեր Հիսուսով, որովհետև Աստծո կամքը այս է, որ դուք սուրբ լինեք, հեռու մնաք օրհնությունից, և ձեզնից յուրաքանչյուր ոք գիտենա իր մարմինը պահել սրբությամբ և պատվով, և ոչ թե ցանկության կրքով, ինչպես այլ հեթանոսներ, որ չեն ճանաչում Աստծուն. Թող ոչ ոք այդ բանում չափը չանցկացնի և չդիպչի եղբոր պատվին, քանզի այդ բոլոր բաների համար Տերը վրեժ խնդիր է, ինչպես որ առաջուց ասացին ձեզ և վկայեցին. Արդարև, Աստված չկոչեց մեզ բղծության, այլ սրբության. Ահա թե ինչու որ բանարկում է այս բանը, մարդուն չի անարկում, այլ Աստծուն, որը և Սուրբ Հոգին տվեց ձեզ։ Իսկ եղբայրասիրության մասին պետք չէ ձեզ բան գրել, քանի որ դուք ինքներդ իսկ Աստծուց եք սովորել միմյան սիրել, որովհետև այդ նույնն անում եք բոլոր եղբայրների հանդեպ, որ գտնվում են Մակեդոնիայի բոլոր կողմերում։ Եղբայրներ, խնդրում եմ ձեզ, որ առավել ևս աճեք և առաջ գնաք, ապրեք խաղաղ և յուրաքանչյուրը, ձեր գործով զբաղվեք ու աշխատեք ձեր ձեռքերով, ինչպես որ պատվիրել եք ձեզ, որպեսզի պարկեշտությամբ վարվեք դրսեցիների հետ և ոչ մի բանի կարող չլինեք։
Ալելույա, ալելույա, քեզ վայրորդություն Աստծո Սիոն, եւ քեզ տացինա Երուսաղեմ։ Ալելույա, Oh, my God.
Oh.
Thank you.
Thank you.
Thank you.
Իսահակա, ջահերի պատա, մեծ ողավատա մետին, իր հիկոյն այկ ասույն, իր հեսսի վարեցույն, ով անդու խորոտ տեսույն, իր հիկոյն ոսիս ադեր ասյած, իր սպոտ հիկոյս ասյած ասյած, ով ասեր ամետաց հայաստանյած, իր իսի Ասնան դուսը
ծառան ու ապետացն ներոս, եւ շինովածը փոյ եկել է Քրիստոս, եւ ոմն դոմարնա զողին են արդուցա։
սրբո եւ հոգուի սրբո ամեն։ Եթե ոչ ապաշխարից եք, ամենեքին նույնպես կորընչիչիք։ Եթե չապաշխարեք, ամենքը նույնպես կորեք։ Այսօրվա ավետարանական ընթերցվածը մեզ պատմում է, որ մոտեցան Հիսուսին և նրան հարցում ուղեցին Գալիլեայում սպանվածների առիթով, որոնց Պիլատոսը սպանեց հենց իրենց մատուցած զոհաբերության ժամանակ։ Եվ ասում է, նրանց արյունը խառնեց իրենց զոհերի արյան։ Եվ Քրիստոս ասում է, միթե դուք կարծում եք, որ նրանք ավելի մեղավոր էին, որ սպանեց Պիլատոսը, քան մնացյալ գալիլեացիներ։ Եվ ես ձեզ ասում եմ, որ եթե չապաշխարեք, բոլորը նույնպես կորելու եք, այնուհետև օրինակ է բերում Սելովամի աշտարակի փլուզման հետևանքով զոհված 18 հոգիներին, ասելով, միթե նրանք ամենամեղավոր մարդիկ էին Երուսաղեմում, ոչ, ասում եմ, և ես ձեզ ասում եմ, նորից եք ասում, եթե չապաշխարեք, բոլորը նույնպես կորելու են։ Այնուհետև Տերը մեզ մի առակ է պատմում, անպտուտ խզենու մասին, ասում է մի մարդ կար, որ այգի ուներ և խզենի էր այդ այգում ընկեր, երեք տարի է գալիս է և այդ խզենի պտուտ չէ տալիս։ Եվ ասում է, կանչեց այգեպանի և ասաց, այլևս բավ է, պետք է կտրել այս տզենի, որովհետև ինքը սպտուղ չի տալիս, և պետք է կտրել, որպեսզի նրա փոխարեն մենք պտավերծար անենք։ Բայց այգեպանը միջամտում է, ասում է, դե, մի տարի է ժամանակ դուր, միգուցե խորեմ շուրջ բոլորը վրեմ, գոմախ լցնեմ շուրջ բոլորը առարտանյութ, որպեսզի մի տարի է հնարավորություն տան, որ ինքը պտուղ տա։ Եվ եթե մի տարի հետո պտուղ չտվեց, այժմ անպայման կկտրենք այդ խզենը։ Եվ այդ ագարակի տերը, այգու տերը համաձայնում այդ եպանի հետ, որ պետք է ժամանակ տա, և ժամանակ տա, և հնարավորություն տա, որպես խզենին պտուղ տա։ Ուրեմն, այսօրվա ավետարանը մեզ պատմում է ոչ է անում ապաշխարելու և նաև մեր ուշադրությունն է սերվում այն կարևոր հանգամանքի վրա, որ մարդկային կյանքը տրված է պտավերության համար։ Եվ այս երկուս այդ պտավերությունը և ապաշխարությունը խորապես կապված իրողությունն են իրար։ Եվ մարդ արարած Աստծո կողմից արարչի պատկերով արարված մարդը արարվել է, որպեսի իր կյանք պտուղ տա, որպեսի ինքը պտղաբերի, այդպեսին է մարդկային բնությունը։ Դա է Աստծո պատկեր լինելու հանգամանքը։ Ինչպես Աստված արարիչ է, այնպես էլ մենք այս աշխարհը եկել ենք արարելու և պտղաբերելու համար, տարբեր ասպարեզներով։ Աստված մեզ բազմաթիվ շնորներ է տվել, բայց չի տվել, որպեսի այդ շնորները մենք տանենք և հողի տակ թաքցնենք, կամ նույնիսկ նույնավար տիրոջ վերադարձնենք, ինչպես մեկ այլ առակում է լսում, որ այդ նույնավար վերադարձնելը անընդունելի է տիրոջ համար։ Աստված տվել է մեզ այդ շնորները, որպեսի մենք պտուղ տանք, ուրեմն տարբեր տիրոջներ կան, բայց կա մի գերագույն բան, որ վեր է ամեն ինչից, և բոլոր մարդիկ, անկախ իրենց շնորներից, անկախ իրենց տաղանդներից, տվյալներից և այլը, այս մի բանի մեջ հատկապես պարտավոր են պտուղ տալ։ Դա սրբությունն է։ Մարդկային կյանքը կոչված է սրբության համար, մաքրության համար։ Այդ այգեպանը, որ միջամտում էր, խնդրեց տիրոջը, ասեց մի տարի էր ժամանակ տա, կստ եկեղեցու հայրերի մեկնության ներդեր Հիսուս Քրիստոսը։
որ հայր Աստծուն, որ Տերն է հակարակի, խնդրում է իր սուրբ մարդելության, որի համար մարդացել է, որ ժամանակ կա, այդ իր մարդելությունը մեզ համար հնարավորություն է, մարդկային բնության համար հնարավորություն է, անպտուղ թզենի ներկայացնում է մարդկային կյանքը, որ չէ պտղաբերում դարերով սրբության մեջ, եւ որդին եկել է, եւ ասում է շուրջ բոլորը կխորեն, կգրեն, պարարտանյութ կտանք եւ այլն, եւ ժամանակն է որպեսի պտղաբերի։ Եվ այդ պտղաբերությունը նախ եւ առաջ սրբության պետք է դրսևորվի։ Ասում է Երեք կատարյալ, ինչպես ձեր երկնակուր հայրն է կատարյալ։ Ուրեմն մարդկային կյանքի նպատակ այդ կատարելությունն է, եւ կատարելություն ասելով նախ եւ առաջ մենք հասկանում ենք սրբություն, մաքրություն, իսկ ինչպես մենք պետք է մաքրվենք, ինչ է նշանակում սրբություն։ Սրբություն նախ եւ առաջ նշանակում է մեղքից զերծ, մեղքից ազատագրված մի իրականություն։ Մեր հոգիները բռնված, շղթայված են մեղքերով։ Մեղքը մի աներևակայելի բռնություն է մարդկային հոգու վրա։ Եվ մենք պետք է այդ մեղքերից ազատվենք եւ թոթափվենք։ Եվ Տերը ասում է, եթե չապաշխարեք, իսկ ապաշխարությունը այդ մեղքերից ազատագրման ճանապարհն է, ասում բոլորը կորելու են։ Կորելու են, մի քանեք դրանց պես կործանվելու, հոգեպես կամ ֆիզիկապես, որովհետեւ առանց ապաշխարության հնարավոր չէ պտղաբերել։ Ուրեմն պտղաբերությունն ու ապաշխարությունը իրար հետ խորապես կապված իրողությունն է։ Եկեղեցու հայրերը ասում են, որ քրիստոնեական կյանքը առհասարակ մարդու մեջ սկսում է մեղքի գիտակցությունը։ Եվ մենք սկսում ենք հասկանալ, թե ինչ է մեղքը եւ ինչու է այդ մեղքը մեծագույն ողբերգությունը մարդկային կյանքի, որտեղ մեղքն է, որ մեզ բաժանում է Աստծուց։ Մեղքը ոչ թե ինչ-որ աստվածային, ինչ-որ սահմանված օրենքների, կանոնների խախտում է, մեղքը Աստծո սիրո մերժումն է մեջ։ Աստվածային սիրո մերժումն է, նրա ներկայության մերժումն է մեջ։ Աստուն դառնացնելն է, Աստուն ցավ պատճառելն է։ Երբ մենք մեղք ենք գործում, ամեն անգամ մեղք գործելուց հիշենք, որ մենք ոչ թե ինչ-որ օրենք խախտեցինք, այլ մենք բազմացրեցինք մեր Տեր Հիսուս Քրիստոսի չարչարանքները խաչի վրա, վշտացրեցինք մեր երկնավորողը, ցավ պատճառեցինք Աստծուն, մենք ցավ ենք պատճառում Աստծուն ամեն անգամ։ Եվ սա է մեղքի գիտակցման այդ կենդանի վիճակը, ոչ թե պարզապես ինչ-որ դրանք խախտումներ են, ոչ, դա մի ահավոր բան է, դա մի ահավոր տիեզերական դառնություն է, դա ցավ է Աստծո համար։ Եվ թոթափենք այդ մեղքից, որպեսզի ապրենք, որպեսզի իսկապես ապրենք, կյանք ունենանք մեր մեջ։ Որտեղ մենք մեր մեջ կյանք ունենք, եթե մենք սրբություն ունենք, եթե Աստծո ներկայությունը մեր մեջ կա, իսկ Աստված մեղքերի մեջ չի մնա։ Աստված մեղավոր հոգիների մեջ չի մնա։ Մենք ամեն անգամ ինչու ենք դառնացնում Աստծուն, ինչու ենք վանում սուրբ հոգի մեզանից, սիրելի մարդացան, եւ որպես անձեր, եւ որպես ժողով, ինչ է մեր վիճակը, ինչ է, ուր են մեր սրբության պտուղները, ուր են մեր վարքերը, իր սուրբ բարականները, որտեղ են, այս ինչի ենք մենք վերածվել։ Հետո զարմանում, ինչի են մեզ հետ այսպիսի ահավիրքներ տեղի ունենում։ Եվ դեռ ավելի սարսափելի բաներ կարծեմ տեղի ունենալ, ուղղակի երևի Աստծո սերը շատ մեծ է ժողովրդի համար, որ այս մի բուրին պահում է, որպեսզի մեր մեջ վերջապես վերանորոգվի այդ հոգևոր իդեալը, նպատակը, սրբության նպատակակետը, որ մենք հասկանանք ինչի համար ենք ընդհանրապես այս աշխարհի եկել։ Երեք տոն էր Սուրբ Թադեոս եւ Բարթոլոմեոս առաքյալների։ Կարող եք երևակայել մի այլ ժողովուրդ ցույց տալ, որ երկու առաքյալ 12-ից, որ աշխարհը փոխեցին, այսինքն դուք պատկերացրեք այդ առաքյալները ովքեր են։ Այդ մարդկության գույության սյուներ, այդ աներևակայելի երևույթներ են մարդկության պատմության մեջ։
Այդ ձկնորսները դարձել են մարդկային հոգիների մեծագույն ոսորդները աշխարհում։ Ժողովուրդների կյանք են վերապրել, քաղաքակրթություններ են վերապրել։ Պողոս և Պետրոս առաքյալները մտան հռոմեական անպարտելի կայսրությունը, փլուզվեց այդ կայսրությունը սիրո քարոզությունից։ Ով կարող է երևակայել, որ որևէ մեկը կարող է հռոմեական կայսրությունը գրավել։ Երկու առաքյալները գրավեցին այդ կայսրությունը։ Եվ երկու առաքյալ եկել էս աշխարհ, հիմնադրել են մեր առաքելական աթոռը, մեր եկեղեցին, դու պատկերացնեք ինչ է մեզ տված, ինչ սրբություններ, ինչ զորություններ, ինչ ժառանգություն, բա երբ ենք ամաշխարհել, սիրելիներ, երբ պիտի մեր ոգիները մաքրեն, երբ, այդ մահը մի օր չոքելու է մեր կողորթին, արդեն ամեն կողմից սեղմում է, մի անժամանակ էստեղ չէ, եկել է, քանի օր է էստեղ, կարծես մահվա միջով է կարելու, անընդհատ, անընդհատ, այդ ողբերգության զգացողությունը մեր գլխին կախված է, ինչն է պատճառը, որովհետև մեր հոգիները թեթև չեն, ծանրաբեռնված են այդ մեղքերի տակ, այդ մեղքերը շերտաշերտ քարացել են մեր հոգիների վրա, թոթափվեք, որպեսզի հոգու թեթևությունն ապրեք, սիրելիներ, որպեսզի ձեր հոգիները մաքրվեն, մանկանան ձեր հոգիները Աստծո առաջ, Աստծո զավակներ դառնան, Աստծո ժողովուրդ դառնան, ես է ոչ անում մեզ ավետարանը, մեր Տեր Հիսուս Քրիստոս։ Եվ սա ամենամեծ ոչն է ավետարանական, սկսվեց Հովհաննես Մկրտչով և այնուհետև շարունակում է տիրոջ ամբողջ քարոզության մեջ, ապա աշխարհեցեք, որովհետև երկնքի արքայությունը ներծեցեք։ Եվ այդ երկնքի արքայությունը ոչ թե հեռավոր անսահմանություններում է, այլ հենց մեր սրտում է, ձեր մեջ է, ասում է երկինքի արկայությունը, ուրեմն Քրիստոս եկավ, որպեսի մեզ Աստծո տաճարներ դարձնի, մենք մկրտության Աստծո տաճար ենք դառնում, որպեսի մեր հոգիների մեջ հաստատվի այդ երկինքի արկայությունը, ասում է ձեր մեջ է, իսկ մենք տեսնում ենք մեր մեջ այդ արկայությունը, տեսնում ենք, որպեսի տեսնենք, ասում է պիտի ապաշխարհենք, ապաշխարությունը եկեղեցու 7 կարևորագույն խորհուրդներից մեկն է։ Ապաշխարությունը կոչվում է նաև երկրորդ ավազան։ Այսինքն մենք արտասուքներով, արտասուքի ավազանում անընդհատ վերածնվում ենք, անընդհատ վերակենդանանում ենք։ Եվ քրիստոնյա մարդը այդպիսի իր մեղքերի համար ցավացող, արտասվող, սուրբ ունեցող մարդ։ Հանկարծ չմտածեք, որ ապաշխարությունը այսպես մի ծանր, դեպրեսիվ, ինչ-որ մտագնաց մի վիճակ է, որտեղ շատ լուսավոր վիճակ, ես ուզում եմ ձեզ ասել, շատ ուրախ վիճակ է լինի ասել, որովհետև մենք ազատագրվում ենք ներքերից, հենց ազատագրվում ենք ներքերից, մեր հոգին լցվում է աստվածային լույսով, սիրով և մի աներևակայելի ուրախությամբ, թեթևությամբ։ Եվ եկեղեցու հայրերը այդպես էլ անվանում են, ասում են ուրախարար սուրբ, ապաշխարությունը անվանում են ուրախարար սուրբ, այսինքն դա ազատագրման ապաշխարություն է, ազատագրման արտասուքն է, և մեր հոգիները լցվում են ուրախությամբ, ուրեմն դրա մեջ չկա այս աշխարհի ընկալման դեպրեսիվ ինչ-որ մի բան, դեպրեսիան գալիս է մեղքին ծառայել, այդ է դեպրեսիան, դեպրեսիան գալիս է սատանային խավարին ծառայելուց, Քրիստոսին ծառայելուց երբեք մարդուն դեպրեսիա չի կարող ունենալ։ Ուստի քրիստոնյա մարդը հոգեպես ուրախ մարդ է, որովհետև ինքը ամեն օր պիտի մեղքից ազատագրվել։ Այդպիսին է քրիստոնելությունը։ Նայեմ եք սուրբերի կյանքին, նրանց ամբողջ կյանքը ապաշխարհության կյանք է։ Եվ ինչքան մոտեցել են Աստծուն, այն ամենը չնչին մեղքերը իրենց համար տիեզերական բաներ են դարձել, ցավի պատճառ են դարձել, տեսեք, որքան են ցավում իրենց գործած մեղքերի համար, Նարեկացու Մատյանը ինչ է, ապաշխարության Մատյանը, ողբերգության Մատյանը, որովհետև մարդկային Աստծուց կտրված մարդու կյանքը մեծագույն ողբերգությունն է, մեր կյանքը ողբերգություն է, եթե Աստծո հետ չենք, բայց եթե Աստծո հետ ենք, այդ ողբերգությունը վերածվում է մեծագույն ցնծության և ուրախության։ Դա է ճիշտ ողբերգության նպատակակետը։
որպեսի ապաշխարության հասնեն սրբության։ Եվ սրբության մեջ պտուղներ կան։ Մենք պետք է գիտակցենք սա, եւ որպես անհատներ ամեն մեկս ուշադիր մեր վրա նայելով։ Մեր վրա նայելով եւ ամենը ինքներս մեզ հարց տալով։ Մենք ինչ արեցինք այսօր մեղքերի ազատելու համար։ Ինչ քայլեր արեցինք։ Եթե քայլեր չեք արել նիքը, աղոթքի կան, խնդրեք Աստծուց, որ Աստված ձեզ ճանապարհացուի տա։ Անհատապես ամեն մեկս մեր վրա նայելով, որտեղ ամեն մեկիս անհատական մարդությունից կախված է մեր հավաքական մարդությունը։ Հասկացեք, սիրելիներ, մենք պետք է մեր հարաբերությունը ճշտենք քրիստոնեության հետ։ Մենք քրիստոնեության ելի սխալ կանոններ ունենք։ Այսպես վերանվարշ, ճորոն, չգիտեմ, պատմական, մշակութային, չգիտեմ ինչ, չգիտեմ, այն չի քրիստոնեությունը։ Քրիստոնեությունը սրբության մասին է, քրիստոնեությունը ապաշխարության մասին է, Աստված ճանաչողության մասն է։ Ճանաչում ես Աստծուն, թե չես ճանաչում, անձնապես գիտես ինքը ով է, թե չգիտես։ Ուրիշ քրիստոնեություն չկա, այդպեսի ընդհանուր վերաբաց քրիստոնեություն գոյություն չունի։ Եվ մենք ոչ միայն անձեր, մեր անձերով պիտի նպաստենք, բայց մենք որպես ժողովուրդ պիտի մեր հարաբերությունը քրիստոնեությանը ճշտենք։ Չկա ճշտված չի, ոչ այս պետությունն է ճշտվիր հարաբերությունը քրիստոնեության հետ, որպես մեզնից ծնված պետությունն է, ինչպես մենք ենք անկապ վիճակում, այնպես է պետությունը։ Կարող ենք ասել, որտեղ է ֆիքսված մեր սահմանադրություններում եւ այլն, մեր սիմվոլների մեջ քրիստոնեությունը որտեղ է սիրում, որտեղ է։ Գոնե մի տեղ կա, միակ օրենք ունենք հայ առաքելական եկեղեցու մասին։ Բայց քրիստոնեությունը ի՞նչ է մեզ համար։ Բա առաջի քրիստոնյա պետությունը այս հանգամանքը չպիտի ֆիքսի։ Առաջի քրիստոնյա ժողովուրդը չպիտի հասկանա, որ վերջո քրիստոնեությունը ի՞նչ է։ Ի՞նչ անի ինքը դրա հետ։ Պիտի մենք ինչ-որ ձևով համապատասխանենք դրան, թե ոչ։ Ամեն ինչ սկսում է ուրեմն ինքներս մեզանից, մեր հոգուց։ Այնտեղ կարգ ու կանոն մարդություն հաստատելու։ Եթե ասում եկեղեցու հայրերն ասում են մաքրվիր, սրբվիր, փրկվիր եւ քուշոջ բոլորը հազարներ։ Ուրեմն ձեզանից ամեն մեկից կախված է հազարավոր մարդկանց փրկության հարցը։ Բայց այդ հազարավոր մարդկանց փրկելու ճանապարհը ոչ թե գնալ իրենց այսպես խոսել, քարոզել, այլ անձնապես ապաշխարելը եւ մարդկանց։ Այդ լույսը ձեզանից ճառագայթելու մարդկանց։ Սա է զուգահեռ կարևորը։ Ես ասում քրիստոնեություն, կենդանի քրիստոնեություն եւ ոչ թե մեռած քրիստոնեություն։ Մեզ մեռած կրոնը պետք չի, մեզ պետք է կենդանի ճանապարհ, իսկ քրիստոնեությունը դա ճանապարհ, որտեղ մեր Տերն ասում է ես եմ ճանապարհ եւ ճշմարտությունը եւ կյանքը։ Այսինքն ես մի ճանապարհ եմ, ոչ վերացարկած, որը մեզ տանում է դեպի ճշմարտություն եւ դեպի հավիտենական կյանք։ Աստված ձեզ զորացնի։ Իսկապես բոլորի սրտի մեջ բացի այդ ապաշխարության շնորհները, արտասուքի շնորհները, որպեսի մաքրվել է ոգին, մաքրվի մեր ժողովը, եւ գա հոգեոր ինքնագիտակցության։ Մեր Տիրոջը Փառք Ավիտյանը ասում։ Եվ քուրն ես համարձակած այն բարբարոս բանալ սերանցնել, կարդալս է երկնալու սար, երկեր մի thank you.
Thank you.
ուղղությամ, որի չար երմից բաշվի միջին է ուղ, սայերյան, ուրս հարթյան, ավություն և թողություն մեղան, սաղմոս ասացել, կյարնացուցո մերով սաղմոս ասացել, երգնավոր թագավորից մերով անմահի, որ նստի կարս քերով բեական։ Աստված ողջունում շնորհեսեր
Այս ու քեզնի միշտով դաշտիան եւ բալեխոս արմիացի որ դինասիցով Զիշանյան բորտը յարեք ես արցակես ես մեզի կապանած մեհած մեհած առաջ երոր միադելոր միադելոր միավոր ծես մտածել աստված է ծուն շնորհсам անցածերոց հոստովանացելոց է մուրացելոց է սկարքաս կանալան շամքյան եւ ռամրավան ասոցային Եսոր արցակ ձեք եք երեցի արցակալեր գինս, նով իմ բանին արցակ եմ ձեզ համնայն ոստակ տենի մեղասերոց, իխորդոց իմ անձիվի գործոց հանուն հոր, եվ որդոյ եվ հոգույն սրպո, եվ դարձի ատարս եմ ձեզ խորուրդն առակի� Thank you.
Thank you.
հետ, որ լցեր զամենայն հայրական բնորոշումս քո լից եւս մեզ հոգովդ քողս։ Եւ Amen. Thank you.
որ միամ, Տեր որ միամ, Տեր որ միամ, Քրիստոս որդի, Աստծո անուղագահ եւ բարեկութ, Յթաքո արարչական սիրով, ըստ հոգիս, համորեն մնջեցերոց ազգիս Այո, ևս առավել հիշի դեն մանավանդ ըստ հոգիս, մեր բոլոր նահատակ զինվորներին, հիշի նաև հոգիսը, Ղարիբյան ընտանիքից, Միրան ծառայից, որով մաղանի շատակի օրն է այսօր, հիշի նաև Եղյան Սևին ծառայից, Ասադրյան Բարտես ծառայից, և հիշալ Գերգասաներին, համորեն ընջեցյալներին, հիշի նաև հոգիսն, Հասնանյան ընտանիքից, Էդուարդ ծառայից, որով Քարասնորեքի հոգյան գիստն այսօր կատարեցին, հիշի նաև հոգիսն, Սարգսյան Աիդա Ռախինս, որով յոթ նորեկի հոգյանգիստն այսօր կատարեցին, դեշին այս հոգիսը, Մարտիրոսյան Աշոտին, Իշխանին, Քաշչյան Սատիմին Հրսիմեին, Քարքոշյան Աստղիկին Լիաննային, Հովանիսյան Գարիկին, Դարկինյան Արկադին, Պողոսյան Էդուարդին, Դաքյան Կարմենին, Խանիկյան Սոսին և Իշար, Գերգաստաների, համորեն Մենջեցյաններին, հիշին այս հոգիսն Միքայելյան Անդրանիկին, Շահինյան Յուրիկին, Եվորդյան Աստյային, Հուստյային, Խանումին, Անուշավանին, Սարդարյան Վիոլետային, Թումանյան Վարդանին, Լիաննային Նորոգ Հանգուցյալ, Միքայելյան Աղամիկին, Արաքելյան Կարինեին Շալ, Գերդաստաններին, համորեն Մենջեցյաններին, հիշին այս հոգիսն Նորոգ Հանգուցյալ, Սախարյան Գագին Ծարայիսկո, և Իշար Գերդաստանի համորեն Մենջեցյաններ, հիշին այս հոգիսը, Հովանիսյան Ալիքին, Գրիգորին Ամալյան, Արարժանի ողորմության, Քաղության, Քողության մեղած, դասավորյալ պայծառացող, Հնսուրբ ըստքով, Աջակողմյան Դասում, Ինվեստեր և Արարիչ ամենեցում, դատավոր Կենտանիա ձերներելոց, և քեզ վայրե փառ, իշխանություն և բարի, այժմ և միշտ, և ավիդյանս, հավիրենից, ամեն։